Եվս մեկ երկրաշարժ Աֆղանստանում ավելի քան 100 մարդ է տուժել։ Լրատվամիջոցների տվյալներով Աֆղանստանի Հերատ քաղաքից 28 կիլոմետր դեպի հյուսիս 6.3 մագնիտուդ ուժգնությամբ երկրաշարժ է տեղի ունեցել։ Երկրաշարժը տեղի է ունեցել տեղական ժամանակով 5:10-ին, ինչպես գրում է նաև BBC-ն, հիմնվելով առողջապահության ներկայացուցիչների վրա։ Երկրաշարժի հետևանքով ավելի քան 100 մարդ տուժել է և տեղափոխվել հիվանդանոց։ Մահացածների մասին տեղեկությունները դեռ չեն հաղորդվում։ Հիշեցնենք նաև, որ հոկտեմբերի 8-ին Աֆղանստանի Հերատ քաղաքից մոտավորապես 40 կիլոմետր հեռավորության վրա տեղի ունեցած երկրաշարժի հետևանքով էլ զոհվել էր առնվազն 2400 մարդ, վիրավորվել ավելի քան 2000-ը։